amachum en bolor im sohovats enkernerits, ov vor gortselam arachi paterazmu. Sparapeti tsem amachum nae. Shat shat martkantsits. Rafin asel e vor hayrenikh batsardzak e myus bolor skasmunknera masnavor. Ես պատրաստ չեմ այսօր այդ հարցը տալ, պատասխանել այդ հարցը։ Մենք ունեցել ենք Հակոբ Պարոնյան, Երվանդ Օտյան, հենց մեր էպոսը նաև, որտեղ հումորներով է ողողված։ Նոս կարելի է դիցաղել ճաղատի վրա, կույրի վրա, գեր, կնոջ, տղամարդու վրա։ Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, այսօրվա մեր հյուրը Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ երգչուհի Շուշան Պետրոսյանն է։ Բարև ձեզ, սիրելի Շուշան, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Տարիներ առաջ, երբ մեր լրատվականներից Երևան Նյուզերից առաջին էլեկտրոնային լրատվամիջոցներից էր, մենք զանգահարում էինք տարբեր հայտնի մարդկանց, տարբեր առիթներով, մարտի 8-եր, ամանորեր եւ այլն եւ այլն, եւ տարբեր հարցերի շուրջ հարցազրույցներ էինք անում։ Դուք մեր սիրելին էիք, որովհետև հետաքրքիր է, ամենահեշտը կոնտակտը լինում էր ձեզ հետ, դուք սիրով պատասխանում էիք, եւ հիշում եմ այդ տարի մենք ամփոփում էինք եւ որոշեցինք զանգահարել եւ ուղղակի առանց հարցազրույցի ձեր նոր տարին շնորհավորել։ Շնորհակալ եմ այս բարերի, գեղեցիկ բարերի հեղեղի համար եւ բարև, եւ շնորհակալ եմ հրավերի համար։ Սիրով։ Շատ շնորհակալ եմ։ Հիշում եք բնական կաթի համար։ Էլոլա կաթնամթերք եւ պանիր Սյունիքից։ Զգացեք բնական կաթի համը։ Երբ որ մարդիկ հայտնի են դառնում, այսպես ասեմ, իրենք պատասխանատվություն ունեն իրենց լսարանի, իրենց երգերը լսողների առջև։ Դուք ինչ պատասխանատվություն ունեք ձեր լսարանի առջև, մարդկանց առջև, որոնք ձեզ շատ սիրում են։ Նախ պատասխանատվությունը ինքս իմ առջև է։ Ինչքանով եմ ես ազնիվ, երկում եմ այն, ինչ որ իմ ինձ հուզում է, թե երկում եմ այն, ինչ որ պետք է, որ երկու կոպեկ աշխատես։ Բեմը ինքը քավարն է, բեմ որ դուրս ես գալիս, պիտի այնքան հարգանքով եւ թրթիրով վերաբերես, չգնաս այնտեղ առավ ճանելու, իհարկե հանապազորյա հաց դել պիտի վաստակես, հա, աշխատի, ազնիվ աշխատի ու վաստակի, բայց երկել են ինչ որ պետք է ու դա անել վատ, բայց աշխատել քո երկու կոպեկը, որովհետև հանդիսատեսը, որ բոլորովին պարտադիր չի, որ մելոման լինի, սիրում են երաժշտություն, ժողովուրդը երաժշտություն այդպեսի բան է, բայց ու նաև պիտի կրթես քո երկով, չէ՞։ Իսկ երբ որ այդ առաքելությունն է, որ պիտի կրթես, դա պետք է լինի ազնիվ, հայերեն, հայեցի, ուրեմն կարող է եւ այնքան էլ ականջահաճո չլինի հանդիսատեսին, ուրեմն պիտի աշխատել ազնի, որովհետև ազնվությունը ի վերջո բոլոր անհաճո վերաբերմունքին հարիր երևույթները վերացնում է։ Ազնվությունը մերկացնում է դիմացին միշտ, որովհետև ինչքան էլ թփրտաս, միևնույն է, ճշմարտության առջև ես կանգնում։ Իսկ ճշմարտությունը ազնիվ արվեստն է, արվեստագետի համար։ Դա նախ եւ առաջ պահանջ կոտությունս է ինքս իմ հանդեպ, դրանից հետո արդեն հանձնում եմ ձեր դատին, հանդիսատես ջան։ Հիմա շատ հեշտ է հանրահայտ դառնալը, սակայն շատերը պատասխանատվություն իսկապես չեն կրում, այսինքն կարևոր չէ ինչի միջոցով է հայտնի դառնում, ինչ նույնիսկ հիմարություն անելու միջոցով է դառնում հայտնի։ Այո, TikTok-ները ձեզ։ Այո։ Այո, ինչ լուրջ վտանգ է այս ամենը պարունակում իր մեջ։ Վտանգը հետևյալն է՝ մաքրել մարդկային ուղեղի տրամաբանելու բոլոր, ուրեմն, դրույթները, մաքրել ուղեղը, մտածելու ունակությունից զրկել, արարածին դարձնել բիոմասը, այդպիսով մարդը ավելի կառավարելի է դառնում։ Ընդհանրապես դա է։ Այդ մեխանիզմը աշխատում է բոլոր ոլորտներում, ոչ միայն երաժշտության մեջ,
այդ մեխանիզմը աշխատում է գրականության մեջ, կերպարվեստի մեջ, աշխատում է քաղաքականության մեջ, բոլոր ոլորտներում, այսինքն մարդը հեռանում է մտածելու ունակությունից, դառնում է կառավարելի եւ ինչ որ մեկը ձեր ասած հայտնի, այսպես արեստացին սարկված հայտնի, որով քո ականջողակի բռնաբարում են, աչքը բռնաբարում են, որովհետեւ անմերջ տեսահոլովակներ, անմերջ վճարված գովազդներ ինտերնետի բոլոր հնարավոր կայքերով, ու դու մեխանիկորեն ինչ որ ոչնչության, ինչ որ ողորմելի միջակցության համարում ես հայտնի, այդ հայտնին փճակերտների մեջ։ Այսինքն հայտնի ես, որովհետեւ տոմսերը շատ են վաճառվում, որովհետև այն ուղեղը մաքրած բիոմասան գալիս է քո համերգներին, որովհետև իրան ասել են, որ դու աստղ ես ու դու հայտնի ես։ Կապ չունի, թե դու ինչ ես անում բեմի վրա։ Կապ չունի, որ իսկական ես։ Շուշան, մեր նախնական զրույցի ժամանակ ես բացահայտեցի, որ դուք նաև շատ հումորով եք։ Ցավոք, հումորի ծիծաղի հետ կապված եւս մեծ խնդիր ունենք։ Կարծես թե ծիծաղում ենք ամեն ինչի վրա, կարծես հումորը դարձել է շատ էժանագին։ Ոնց կարելի է ծիծաղել ճաղատի վրա, կույրի վրա, գեր, կնոջ, տղամարդու վրա։ Ոնց կարելի է ծիծաղել եւ դրանով դիվիդենդներ հավաքել։ Ոնց կարելի է դա հումոր դարձնել։ Ես միշտ փոքրուց միշտ եղել եմ թմբլիկ, այսինքն երբեք դա ինձ համար, ես երբեք դրանից չեմ բարձրութավորվել, որովհետեւ ես այսպիսին եմ։ Եվ միշտ ինձ համար անհասկանալի էր, երբ որ ինչ որ գեր դերասանուհի կարող է տեսարան խաղալ եւ իր գիրության վրա էժանագին ինչ որ թրճկ տեր, բան որ իր մսիկները այսպես շարժվեն եւ դա ծիծաղ առաջացներ, դա ինձ համար միշտ էժանագին բան է եղել։ Ինչքան ուրեմն դու քեզ չես սիրում, ինչքան ես դու բարձրութավորված քո գիրությունից, որ դա դարձնում ես ձև հանդիսատեսի ուշադրությունը գրավելու եւ այդ միջոցով ինչ որ բան անելու։ Չիմ տեղավորվում իմ աշխարհայացի մեջ։ Ես նույն լիքը գեր, լիքը նիար ընկերներ։ Ես մարդուն եմ սիրում, ոչ թե իր արտաքինը։ Եթե ինչ-որ բան կարելի է շտկել, կարող եմ ասել, գիտես, դենց լավ, ասենք, տարբերակ եմ գտել կամ հետո չեմ սիրում դիետաների մասին խոսողներին։ Գնահատում եմ դիետապահողներին։ Ոչ մի բանը թեմա դարձնելու։ Ինքդ քեզ սիրում ես, ինքդ քեզ հարգում ես։ Եթե չկան առողջական խնդիրներ, որտեղ գերություն կա, նաև որ առողջական խնդիրների հետ է կապված, դա թեմա չի խոսելու։ Թեման մարդն է, մարդու միտքն է։ Կույրի համար իմ համար լավագույն օրինակը Սթիվինն է, որ անձամբ ծանոթ եմ հետը, եւ թեմաները ինչի մասին խոսում էինք, շատ ավելի շատ գունեղ էին եւ շատ ավելի հարուստ էին, քան շատ սովորական ինչ որ մարդ ու հետ կարող է զրուցել, հասկանու՞մ եք։ Այո։ Իսկ եթե այստեղը տեսնում ա, մնացածը դատարկ խոսություն է։ Այո, եւ ի վերջո հենց հումորի հետ կապված կամ ծիծաղի մենք ունեցել ենք Հակոբ Պարոնյան, Երվանդ Օտյան։ Հենց մեր էպոսը նաեւ որտեղ հումորներով է ողողված, ինչպես եղավ, որ կետից եղավ, որ մեր հումորը դարձավ այսքան ցածր, ծիծաղալու թեմաները դարձան այսքան ցածր։ Ունեք ձեր տեսակետը։ Ինքան վաղուց է դա, ինքան կարոտած եմ այդ ձեր ասած հումորներին, բայց ես ի տարբերություն շատերի բացառիկ միջավայրում եմ մեծացել։ Այո։ Մտավորականների, որտեղ միշտ իշխել է հումորը, այսինքն հայրս կատաստրոֆիկ հումորով էր։ Ինքան անսովոր է իր մասին անցյալով խոսելը, որտեղ տարիներ են անցել, բայց ես դեռ չեմ համակերպվում իր կորստի հետ, թե կատաստրոֆիկ հումոր էր, հումորով էր իր ուսանողների հետ սկսած, մինչև հիմա 2 օր առաջ ընկերներիցս մեկի ցուցահանդեսի բացմանն է եւ իր կուրսից էր։ Ես առաջի կուրսը իրենք երրորդային ու պատմեցի, հիշում ես Պետրոսյանը ասենց էր ասում, հիշում եք Պետրոսյանը ասենց էր անում, ասենց էր շարժում անում, ասենց էր նկարը անընդհատ իրեն են հիշում։ Իսկ ինքը սերունդ էր կրթում, բայց դա անում էր շատ թեթև հումորով եւ շատ լիքը արվեստով։ Հորաքույրս։ Այո։ Մամայիս հումորի մասին չասեմ, թե դա ինչա, դա նենց հումոր, նենց հումորներ է անում, որ երբեք չես մտածի, որ այդ հեշտակի արտակինով կինը, այդ երկչուհին դասական նենց հումոր ունի, նենց հումորի զգացողություն եւ դա արվում է բացառիկ անտարբեր դեմքի արտահայտությամբ, ու մենք մեռնում ենք ուղղակի։ Ձեր մասին էի կարդում, անշված էր, որ ձեր մայրիկը միշտ օրոր երգը երգել է ձեզ համար, բայց
12 տարեկանում դուք իմացել եք, որ այդ երգը միայն ձերը չէ։ Այո, ես չգիտեի, որ դա բարսեղ կանաչի, չգիտեի, որ կա բարսեղ կանաչյան, ես գիտեի այդ օրը, որը մաման ինձ միշտ, այսինքն իմ գիտակից կյանքի բոլոր գիշերները եղել է այդ երգը։ Մաման ինձ քոն եղել պալասը երգում էր, ես գնում էի։ Հետո դե դպրոցական եմ դարձել եւ այլն։ Բնականաբար չէր քնածնում, ժամանակ արդեն ինքս էր, բայց դա ենթագիտակցությանս մեջ նստած է, որ այդ երգը իմն է։ Գնում ենք համերգի, նստած ենք, եկել մի հատ երգչուհի, հայտնի երգչուհի այն ժամանակ, սկսեց երգել Բարսեղ Կանաչյանի «Օրորը»։ Շատ անհանգիստ սկսեցի մամային նայել։ Դու ես օրը, ինչ է բարես, հետո կասեմ, համերգը վերջացա։ Գիտեք ինչ, դասական դրամա եմ տարել, դասական հարված էր իմ համար, մի քիչ դավաճանություն կար դրա մեջ։ Այդպես մի ուրիշ պատմություն էլ կա, հայտնի արիակամյա պիետա սինյոր է, Ստրադելլայի արյան է, պարզում եմ աման ինձնով հողի է եղել, 7-ամսական, երբ որ ավարտում էր Ռոմանոս Մելիքյանը, և քնեցյանը դա է երգել, տարիներ անց, աման որոշում է դարձալ անդրադառնալ այդ արիային, և երգում է իր վենահամերգին, և այն ինչ ինձ հետ կատարվում է դահլիճում, դա աներևակայելի է։ Ես գիտեի այդ արյան, ինքը երգում էր, և ես իրեն հետ երգում էի։ Այն ժամանակ չկար կոմպյուտեր, ինտերնետ, YouTube մտնես կամ ինչ, տենց լսած չէի եղել։ Ու որ ասացի մաման, ասեց, հա, դու գիտես այդ երգը, որտեվ ես դա երգել եմ քեզնով և քնության, այսինքն ես պարապել եմ, դա անընդհատ մտքումս էր, ես անընդհատ երգում էի փորձերին և այլն։ Երաժշտությունը այդպիսի բան է, ու մարդն էլ է ֆենոմենալ, Աստծո կատարելությունն է մարդը։ Շուշան, այ վստահ եմ շատ մայրիկներ կուզենան մտավորականից, արվեստագետից լսել, որովհետև շատերի մոտ կա մտավախություն, մտահոգություն նոր սերնդի հետ կապված, որոնք խաղեր չեն խաղում ամբողջ օրը, ստիպված են աղբ լսել, ինչքան էլ որ փորձես վերահսկել, ավաղ, այո, լավ օրինակ կարող եք լինել, թե ինչպես եք մեծացել նաև, բայց ինչ խորհուրդ կտաք, ինչ անեն, հեքիաթներ կարդան, ինչպես ելք կա։ Ես ուղղակի կարող եմ իմ օրինակը բերել, ես իմ երկու տղաներին էլ վերաբերել եմ որպես անհատականություն, երբեք չի կարելի երեխային քո նման դարձնել, ստիպել, դուք խեղում եք իրեն, իր բնությունը, ինքը անհատ է, ինքը ուրիշ մարդ է, միակ բանը, որ ձեզնից գնում է անել, դա իրենց կրթելն է, դա երաժշտություն միացնելն է, ոչ բարձր, որպեսզի չնյարդայնանա երեխան, դա լավ գրքեր, սկզբում մի քիչ բարձր կարդալ, ասենք դու ես կարդում, ասում ես, վայ հերը մի հատ նայեք ինչ համով բան է գրված, հետո այդ գիրքը թողնում ես մի անկյունում, դա մեծ թուղթ դնելն է սենյակի կենտրոնում և լիքը ներկերը լցնելն է, որտև երեխան իր էմոցիաները գույնով է արտահայտում։ Երկրաշարժից հետո ֆրանսիացի հոգեբաններ էին աշխատում այստեղ, երիտասարդական պալատում, Կուկուրուզ էր կոչվում այդ շենքը, մեծ թուղթ էին արել, կլոր էսպես, և երեխաները ամբողջ Սպիտակից, Նալբան գյուղից, ովքեր որ կենդանի էին մնացել Գյումրից, հավաքված, ներկեր էր լցրած, և երեխաները նկարում էին։ Էքսպերիմենտը տևեց մի քանի օր, սկսվեց ամեն ինչ սև գույնից, հետո մուկ սրճագույն, հետո մուկ կապույտ, և գույները սկսեցին բացվել, որովհետև իրենք այդ սևը նկարում էին և խնդիրն էր, ծալում էին այդ նկարը և սկսում էին ոտիկներով և տուտուզիկներով թռնում էին վրան, ոտիկներով դրորում էին, այսինքն նեգատիվը հանում էին մեջից, ու այդպես հասավ պաստելային գույների, սա շատ լավ էքսպերիմենտ էր, այն ժամանակ դեռ երեխա էի, բայց հիշում եմ դա, և իհարկե Աստված փառք տիրոջ նման փորձություն չունեցա երկրաշարժի առումով, բայց այնքան մեր շուրջը նեգատիվ կա, այնքան մարդիկ կան, ու մեջ շփվում ես և ասենք անկիրթ են, դա ստրես է, ինձ համար ստրես է, անկրթությունը, չարությունը, ծաղրը, այո, վիրավորելը, Հռոմի պապից ավելի կաթոլիկ լինելու կեցվածքով անեծքներ ասելը, դա շատ ծաղելի և անհասկանալի է ինձ համար, անընդունելի է ինձ համար, դրա համար մենք այդ ամենի մեջ ապրում ենք և այդ ամենի երեխաներին հեռու պահելու համար
իրենց հերերեկ մշակույթով։ Որտե մշակույթը ասպերանի է, երաշտությունը, գրականությունը, կերպարվեստը, գույնը, լավ ֆիլմեր դրեք։ Մենք այդպես ընկերություն ենք արել, մինչև հիմա մի հատ նոր երաշտություն կամ ինչ-որ նոր արտիստի են գտնում, իրենք են ինձ տալիս, ես եմ իրենց ինձ տալիս, այդքան չեն կարդում իհարկե, ես կորուսասերնդից են, բայց դե ես փորձում եմ այդ բացերը ինքս իմ ձեռքբերումներով կիսվել իրենց հետ, խորհուրդներ տալ եւ այլն։ Տատիկ, պապիկ տեսել եք, դուք ձեր տատիկ, պապիկներ։ Տատիկներիս եմ տեսել, պապիկս իմ, մի պապիկս շուտ է մահացել ավաղ, մամայիս հայրը, հայրիկիս հայրը եղել եմ 7 ամսական, որ մահացել, ես իրեն չեմ հիշում, բայց մեր հետս նենց, ես նենց կապ ունեմ իր հետ մինչև հիմա։ Մաման ասում է, որ շատ էր սիրում քեզ, շատ, ամեն օր առավոտյան, երբ որ պիտի աշխատանքի գնար, իր ծառայողական մեքենան գալիս էր ետևից, նայում էր պատանից, գալիս էր մտնում էր, ասում էր մեր սենյակ, դուրը խփում էր, մտնում էր մեր սենյակ, քեզ սիրում էր մի հատ, ուդեմ, Էրզրումցի է պապս, սիրում էր ինձ, Բաչիկերյանում և գնում էր աշխատանքի, այդպես 7 ամիս վայելել եմ իր սերը, բայց չեմ հիշում, այնքան եմ ցավում, որ նկար չունեմ հետը։ Պապս Ֆրանսիայի ազգային հերոս է, լեգիոներ է, առաջին թուրքին, որ սպանել է, 13 տարեկան է եղել, երբ որ իր հորը, քրոջը, 4-ամյա փեփրոնեին սրի վրա են քաշել, հորը գլխատել են, իրենք 3 եղբայրներով փախել են Էրզրումից, իրենց տնից, մայրը ինքնասպան է եղել, պատշգամբից իրեն նետել է, մեծահարուստ են եղել, այսինքն հայտնի տոհմ են եղել, պապս Սանասարյան վարժարանում է սովորել, մի խոսքով փախել են Սարեղամիշում, մի հատ ցախանոցում բախկված են եղել և 4 ձիավոր են մոտեցել, ձիոդոփյուններ են լսել, նայել են Արանքից, տեսել են թուրքերն են, 5 հոգի են եղել, որոնցից 2-ը եղել են իր հայրիկի Ղազարոս Պետրոսյանի գլխատողները, որովհետև հսկա է եղել, մեր տոհմը այդպես մենք մեծ ենք էլի, բոլորս մեծ ենք, այսպես մյուս տատիկիս ասած մաշալլա ենք տեսքներս, ձեռքերից բռնել են, այդպես են այդպիսով են Ղազարին գլխատել, ու տեղ ճանաչել են 2 հոգուն, ոչ զենք են ունեցել, ոչ բան, 3 եղբայր։ Այդ ցախանոցում պատերի վրա եղել են, հավանաբար որպես գոմել է ծառայել, եղել են պոզեր, 3 հատ պոզ են եղել, այդ պոզերով սպանել են այդ 5 հոգուն, խելագարված էս երեխեքը, պապս եղել է ամենափոքրը։ Հետո այդպես երկար պատմություն, ասել է էստեղ, ի խոսքով, այդ պապիկիս, պապան ասում էր, ասում պապը միշտ որ խոսում էր, ասում էր, այ որ գնանք երկիր, Էրզրումում որ գնանք, ասում այնքան օրինաչափ էր ասում, որ դա լինելու է, այսինքն չենք գնում, որտեղ գործեր ունենք, հիմա զբաղված ենք, այդպես, տատիկներս հանճարեղ կերպարներ էին, մի տատս ֆուտբոլ էր սիրում, մամայիս մաման, ու եթե Արարատը հանկարծ Աստված մի արասե պարտով էր, մենք 2-3 օր չէինք շփվում իր հետ, վախենում էինք, որտեվ չէր ուտում, չէր խմում, այսպես լոր իր սուրճն էր խմում, ու լոր էր այսպես, արժանապատիվ ինքը այդ պարտությունը կրում էր, խենթանալիք տատիկ էր, հրեշտակ նա եղել իմ, իրենից ունեմ մինչև հիմա իմ մանկության շապիկները, բատիստի վրա ասեղնագործում էր, տատս մարարցի է, տիրապետում էր անգլերենի, ֆրանսերենի, արաբերենի, թրքերենի և հայերենի, այսկան 5 լեզու բացառիկ տիրապետում էր, գերակներա բոլոր պատարակներին միասին գնում էինք, 88-ից հետո չէ էլի, միշտ, քնելուց առաջ հաղոթում էր, մենք էլ իր հետ, ուտելուց առաջ հաղոթում էր, սմենակարոսներ հայտնում տիրոջը հնապազորի հացի համար, իսկ դա մեր տանը օրինաչափությունն է եղել, այնպես չի, որ սովետական կարգերը անկան ու հանկարծ մենք հասկացանք, որ մենք քրիստոնյա ենք, միշտ եղել է, մյուս տատս կերպար է եղել, մյուս տատս 5 տարեկան է եղել, տատս այդ տատիկիս ծագում Արցախյանը, ընտանիքը 17-րդ տարի վերջին տեղափոխվել են Սյունիք, Խափան, որտեղ հիմնել են նոր առաջածոր գյուղը, Մելիքությունը, Սմբատ Բեկ Մելիք Ստեփանյանի իր քեռին է,
Մայրը Շուշանը, ում պատվին ինձ տրել են, ես իրեն տեսել եմ։ Ընկերուս ասի, ես իրեն տեսել եմ, ասես, «Չի դու քանի տարեկան ես»։ Ասի, ինքը 103 տարի է ուղակի ապրել, 103 տարեկան էր, որ մահացավ, ես այսքան երեխա եմ, ես հիշում եմ իրեն։ Ինձ բարբարով, լեռնահայաստանյան բարբարով հեքիաթներ էր պատմում, որ ես գրեթե չի հասկանում, բայց սարսափելի դուրս գալիս էր, հետո ինձ դուր էր գալիս այն փաստը, որ այդ հեքիաթներին պետք է հաջորդեր իր կոպին ինձ տալը, որ ես հագնեմ եւ պարեմ։ Հետո ձերքին են բաներից ուներ են, չեմ հիշում ոնց է կոչվում, դա այն ինձ հունուկներ են։ Այդ իմ սիրած խաղալիքներ, որտեվ տարբեր հունուկներ էին, եւ այդ հունուկներից մի գինդը մոտս է, եւ զարդերիցս մեկի վրա եմ դրել, արծաթե զարդերիցս մեկի վրա եմ դրել։ Տատս 97 տարի ապրեց, մայրը 103, ինքը 97, իսկական լեռնահայաստանցու բանա էլի, կրակի կտոր էր տատս։ Մենք տանը աշխարհի մեծ արվեստագետներն էին գալիս գնում, չէ՞, բայց աշխարհը աշխարհով, իր թթվի գճուճները մեծ հսկայական էսպես, բայց որ մեկ-մեկ տունը մտնում էինք ու շարժվելու տեղ չկար, իր առիշտաները սարքում էր եւ ամբողջ տունը թելեր էր կախում եւ էսպես մամես ինչ ա, պարաստիմացի ծմերը, սա շատ լավ է, շատ պետքական է, թթուն, իր դա ղաուրմա սարքելը, ծեսեր էր, ինքը շշմելու կերպար էր եւ բաներ, 90-ից հետո այակնոց սկսել գրել։ Պապան ասում էր, Լուսի, ես մերս ոնց որ Պիկասոն էր նի, անհանգիստ, անընդհատ ինչ որ բաներ արարում։ Պապայի ուսանողները, որ գալիս էին նկարները, այսպես փորում էին, որ պապայի դատին հանձնեն, ինքն էլ էր գալիս նստում։ Ձերքից ինքանով եմ հիշում, այսպես մաղում էր անձերոցով գալիս նստում էր եւ ինքն էլ էր խորուրդներ տալիս։ Մի օր պապան Լուի Արմսթրոնգ էր միացրել, պապան բացի նրանից, որ շատ լավ նկարիչ էր, նաեւ շշմելու մելոման էր եւ բացառիկ հավաքածու ուներ, ասաց, «Ստան շատ լավ է երգում»։ Ու Armstrong-ի մասին էր ասում տատիկս։ Այդտեղ ստիպեր, այսինքն այնքան մշակույթներ եւ մի հատ շատ կարեւոր բան պատմեմ տատիկիս մասին։ Այսպես մի հատ ստվարաթղթից բաններ, ձելը վրան գրված, այսպես պապկայի նման բաներ։ Գիտություն եւ տեխնիկա ամսագիր էր գրվում։ Միշտ կարդում էր բոլոր հոդվածները եւ բոլոր թրջող ապսեների մասին բոլոր հոդվածները կտրում եւ հավաքում էր այդ պապկայի մեջ։ Ես ունեմ այդ պապկան մինչև հիմա։ Մեջը նաեւ Բերմուդյան Եռանկյունի գրքույկն է դրված, դա իր ինքը դրանով ապրում էր, ինքը շատ հետաքրքիր կերպարներ են եղել երկու տատիկներս էլ, շատ։ Շուշան, Ռաֆին ասել է, որ հայրենիքը բացարձակ է, մյուս բոլոր զգացմունքները մասնավոր, սակայն այս պահին ապրում ենք այնպիսի մի ժամանակահատվածում, երբ դիտավորյալ ծաղրում են հայրենասիրությունը, պաթետիզմի եւ, չգիտեմ, այլ բաների հետ, այսպես ասած, համեմատելով, այո, դիտավորյալ ծաղրում են հայրենասիրությունը եւ նաեւ ժամանակակից է դարձել, իբր հայրենատեր եղեք, ոչ թե հայրենասեր եղեք, իհարկե ես չեմ հասկանում, ինչպես տարբերությունը որն է, եթե չես սիրում հայրենասեր չես, ոնց կարող ես ինչ-որ բանին տեր լինել, եթե չես սիրում։ Կարեկցանքի եւ խղճարության արժանի են հայրենասիրությունը ծաղրողները, որովհետեւ տեսակ չունեն, որովհետեւ սնոբ են եւ քաղքենի, որովհետեւ ամաչում են պատմությունը չիմանալով, ամաչում են, որ իրենք հայ են, չեն գիտակցում, որ աշխարհի բոլոր գիտությունները, բոլոր իզմերը ծնվել են հենց արևելքից։ Ուզում են եվրոպացի ֆիրմա աղջիկ ու տղա լինեն, չեն հասկանում, որ դա այնքան հին է, այնքան խղճահարության արժանի։ Կարելի է լինել բարեկիրթ, կարդալ, լինել կրթված, մտավորական եւ լինել հայ եւ պատվով գրել հայ լինելը։ Ոչ թե անպայման ինտեգրվել ինչ-որ մշակույթի, չէ, ճանաչիր այդ մշակույթը։ Ես որ գնում եմ ձայներիզների խանութ, աշխարհի որևէ հայտնի, ասենք, կենտրոնների երաշտական, առաջին բաժինը, որ ես վազում եմ, դա world music, աշխարհի երաժշտությունն է, որտեվ երբ որ ծանոթանում ես աշխարհի երաժշտությանը, աշխարհի մշակույթներին, քո նզատում ես։ Եվ գուցե շատ ավելի հզորները կան, կապ չունի, բայց դու գիտես քոնը որն է եւ չես դավաճանում քոնին, որտեվ դա քո տեսակն է, որտեվ դա դու ես, դու չես կարող բազմանում լինել, դու Շուշանն ես, Անուշ, Կարեն, դա ձեր տեսակն է,
Անուշը, Շուշանը, Կարենը։ Դուք չեք կարող լինել Շուշան, դուք Անուշն եք։ Այս է։ Եվ պետք է լինեք, ինչ անեք, ձգտեք ինչ լինել, լավ Անուշ լինել, չէ՞։ Աշխատեք ձեր վրա, անընդհատ, մինչև վերջ։ Ես մինչև հիմա իմ երեխեքից սովորում եմ։ Ես սովորում եմ բաներ կան, որ ես չգիտեմ, նկարիչներ կան, ու ես չեմ ճանաչում։ Եվ տղաս գիտի մեծը, որը նկարիչ է։ Երաժշտություն արարողներ կան, երաժիշտներ կան, որոնց ես չեմ լսել և իրենց նորիվ եմ լսում, նույնն էլ ինձ մոտ է, ես իրեն, այսինքն սա ընկերություն է, սա իրար պակասը լրացնելն է, սա ապրելու ձգտումն է, սա գոյության կռիվն է, թե դու ապրում ես, ես մեկ-մեկ իմ տարեկիցների եմ տեսնում, ոնց որ իմ տատիկները լինեն, լուրջ եմ ասում, այսինքն ինչ-որ այսպես դատապարտված կերպար ա, ինչի՞ ես դատապարտվել, դատապարտվել ես, որ աշխարհ ես եկել, որ ապրես, ուրեմն ապրիր, ուրեմն նրանք, ովքեր որ ուզում են քեզ ոչնչացնել, թույլ տեսնել, մի ուրախացրու, միշտ եղել լավը, միշտ եղել լավ վիճակի մեջ, իսկ անկախ նրանից, թե ներսուտ ինչ է, ավերակ է, ցավ է, միշտ, ես այդպես եմ, այդպես ես ապրում եմ ուղղակի, ես չեմ կարող պահանջել, բայց իմ ցանկությունն է այդպես, ձեր խնդիրները մի հանեք դուրս, մարդիկ այնքան բարի չեն, որ մոտենան կարեկցեն ձեզ, մեկ-մեկ ավաղ ուրախանում են, ես էլ ուզում եմ այդ ուրախացողներին իմ կարեկցանքը հայտնել և ասեմ, որ ես լավ եմ։ Շուշան Պետրոսյան երգչուհին ինչ ակտիվություն ունի հիմա, որովհետև պետք է էլի նշեմ հանուն արդարության, ես որքան որ վատ մեկնաբանություն տեսել եմ, այդ մեկնաբանության մեջ ավելի շատ ձեր հանդեպ սերու վիրավորանք եմ տեսել, որովհետև բոլորը նշում էին, որ դուք շատ լավ երգչուհի էիք, օրինակ, և ձեզ սիրել են, և երևի դրանից ելնելով եք ավիրավորանքը, օրինակ, արդեն հասկանում եք ինչի մասին եմ ասում։ Բայց վիրավորանքի հետ կապված մի հատ բան ասեմ, էլի։ Գիտեք, այնուամենայնիվ շնորհակալ եմ սիրո համար, բայց այնուամենայնիվ որևէ թեմայի մասին խոսելիս պետք է քիչ թե շատ գիտակ լինել նյութին անդրադառնալու, ասենք պատգամավոր մասնագիտություն չկա։ Այո։ Կա լավ մասնագետ ինչ-որ ոլորտի, ես արդեն կայացած Շուշան Պետրոսյանն էի։ Ես ավարտել եմ Գեղարվեստի ակադեմիան փայլուն դիպլոմով։ Ես նկարչուհի եմ։ Ես երգում եմ, ես աշխատել եմ թատրոնի նկարիչ, ես կարդում եմ, ես հետևում եմ բոլոր գրական նորույթներին, հայ գրականության և աշխարհի։ Ես գիտեմ կինոարվեստ, ես գիտեմ թատրոն, ես դա իմ ոլորտն է արվեստը, ես գիտեմ արվեստը։ Եվ ես կայացած արտիստ եմ Հայաստանի Հանրապետության։ Ես իրավունք ունեմ դառնալու պատգամավոր, որպեսզի ներկայացնեմ ոլորտը։ Ցավում եմ մեկ-մեկ այդ քննադատությունների մեջ, նաև կար շատ ծիծաղելի բան, որովհետև դա ավելի շատ վեճեր, որ ես իրենց տեղն եմ զբաղացնում, այսինքն իրենք էլ կարող էին պատգամավոր լինել։ Հասկանում եք, սա դրա համար լուրջ չի վերաբերում, բայց երբ որ խոսում են, բայց մարդը գնահատանքի խոսքեր են ասում, խենթանալի բառեր են ասում, որ յուրաքանչյուր արտիստ կնայի, բայց որ ինձ լսես, չեմ ուզում ձեզ լսել, ես ինձ եմ լսում, ես լսում եմ իմ սրտին, լսում եմ իմ գիտակցության, ես քեզ բավական մտածող եմ, այսինքն կարող եմ մտածել, կարող եմ դրամաբանել եւ այլն, երբեք ինձ թույլ չեմ տա ձեզ ասել անուշտան դուք ինձ որ լսեիք, դից բան դա ի՞նչ բան է, մենակ հայը կարող է, այսօր մի պատմություն հիշեցի, մի օր նստել էի տաքսիով, այսպես գնում էինք, մեկ էր վարորդը ճանաչում էր ինձ, որ երբ չեմ ասեց, ինձ որ լսես, շուրեկա ու սկսեց խորհրդալ, թե ես ինչ երգեմ, երգեր, որոնք որ ինքը լսում էր, և ես դա երբեք չէի լսի, ասենք իմ ձայնադարանում չկա, և չեմ համարում գերագույն արվեստել, մի խոսքով, այդ ինձ որ լսես, բոլորը ամբողջ ֆեյսբուքային դա է, բոլորը խորհուրդ են տալիս, բոլորը գեներալ են, զինվոր չկա, այո, այո, դա ժամանակակից աշխարհի հենց ձեռագիրն է բոլորդ։ Ինձ աշխարհը չի ուզում, ինձ հայն է ուզում, որտեղ ես հային սիրում եմ, եթե հային չսիրե, ինձ համար մեկ կլիներ, բայց կատաստրոֆա է ինչ-որ այսօր կատարվում։ Լսելը և սովորելը ամաչում են, ամաչում են, որ պիտի լսեն, որ պիտի սովորեն խորհուրդ հարցնեն, երբեք չեմ ամաչել, իմ ծնողներն էլ չեն ամաչել, երբեք, դա նորմալ է, եթե ապրում ես, լիարժեք, լիաթոք ապրիր, անընդհատ սովորիր, առընդհատ հասկացի ինչ է կատարվում, նույնը քաղաքականության մեջ, ոնց կարելի հարևանի ատաղծագործ Հենրիկ Ձյաձայի կարծիքով աշխարհ հայաց կառուցել քաղաքականության մասին, կարող ես հարգել, որտեղ լավ ատաղծագործ է, ինքը ունի իր կարծիքը, լսի, հարգի, բայց ինչի՞ ես ձևավորում քո աշխարհը դրանով, մի հատ տեսելի, այսօր էլ հնարավորություն կա ինֆորմացիայի,
Մյատես ինչ ա կատարվում աշխարհում։ Ամեն դեպքում ձեր երկարվեստը ինչ փուլում է նորություններ, հատկապես այս շրջանում ինձ թվում է շատ կարևոր է, որ դուք ակտիվություն գրանցեք այսպես։ Ես սիրում եմ էքսպերիմենտներ։ Անցյալ տարի Արտյոմի հետ արեցինք ռեփի հետ։ Մի երգ երգեցի, որ շատ հայտնի այդպես ոչ իմ երաժշտական ոչին հարիր աշխարից էր, այդպես ռոք բալադ եմ սարքել, այդ երգը երգել եմ։ Սիրում եմ էքսպերիմենտներ և կուզեի երկիրս այնքան լավ վիճակում լիներ, ինչպես որ էր առաջ, որ էլի ջազ երգ էի, սա երազանքի։ Շատ բարի, կան բաներ, որ անդառնալի են ձեզ համար, եթե թվարկեք մի քանի բան։ Ես պատրաստ չեմ այսօր այդ հարցը պատասխանելու այդ հարցին։ Ձեր գրառումներից մեկում տեսա, որ գրել եք, որ կարոտել եք ձեր հայրիկին։ Ամենաշատ այս պահին ու մեկ կարոտել հայրիկն է, էլի։ Չէ, որովհետև համակերպել եմ, որ ինքը երկնքում է։ Այնքան իրան եմ տալիս իրեն մեկ-մեկ, և այնքան ուրախ եմ, որ ես խայտառակորեր է երկրից։ Չտեսավ։ Մեկ էլ տենց ուրախ եմ, որ Ռոբը Սահակյան չտեսավ, մուլտիպլիկատոր։ Մեկ էլ տենց ուրախ եմ, որ Մազը չտեսավ, Արմենը Մազմանյան։ Ու տենց ընկերներ ունեմ, որ ուրախ եմ, ամաչում եմ բոլոր իմ զոհված ընկերներից, ում որ կորցրել եմ առաջի պատերազմում։ Սպարապետից եմ ամաչում նաև շատ-շատ մարդկանցից։ Եվ մամայիս եմ կարոտում, որտև 3 տարի չեմ տեսել, իրար շատ ենք կարոտում, ու անհամբեր օրերն եմ հաշվում, որ գա։ Ինձ ասում ա երեխեքին վերցրու արի, ասացի, որ մամ, թեման փակա։ Եթե ես հիմա կամ, դա դասալքության նման բան կլինի։ Ես իմ որոշումը կայացրել եմ դեռևս 91 թվականին։ Ես այմ, ես իմ տունն ա, ես պաշտում եմ իմ տունը։ Եվ ես հայրենասեր չեմ, որտև մամայիս էլ եմ սիրում ու մայրասեր չեմ, չեն ասում այդ մասին, դա օրինաչափությունն ասա, իմ տունն ա, և իմ տունը չի պարփակվում 4 մետ լաղների մեջ, որ իմ դռան դիմաց դնում եմ և ամեն օր մաքրում եմ, բայց ամբողջ մուտքը կեղտի մեջ ա։ Ես սիրում եմ այս երկիրը, իմ նման երկիրը սիրողներ եմ փնտրում, ինչքան գտնեմ, այդքան երջանիկ եմ։ Մեր հաղորդումը կոչվում է Հազարան բլբուլ։ Թումանյանի աղային առհասարակ ժողովրդական այդ հեքիաթի գաղափարն է դրված հաղորդաշարում, հաղորդաշարը սկսել ենք 44 օրյա պատերազմից հետո, և հյուր ենք հրավիրում բոլոր այն մարդկանց, որոնք իրենց ոլորտում հանուն հայրենիքի ինչ-որ բան արել են, անում են և պատրաստ են փոխել ինչ-որ բան, և զրույցի ընթացքում, զրույցի միջոցով ներկայացնում ենք այդ ամենը։ Ինչպիսին է այն հայրենիքը, այն Հայաստանը, որի մասի երազում եք, որը կցանկանաք տեսնել տարիներ անց, որտեղ կցանկանաք տարիներ անց մեծանան ձեր որդիները։ Այսօր ես կարող եմ միայն մի բան ասել։ Չարիքից պիտի ազատվենք։ Հայրենիքը չսիրողներից պետք է վարկյան շուտ ազատվել։ Հայի իրավունքը, սահմանադրական իրավունքը հաշվի չառնող յուրաքանչյուր անձ պետք է լքի հայրենիքս։ Այն հայրենիքը, որ ես երազում եմ, դա խաղաղ հայրենիքն է։ Իսկ խաղաղ հայրենիքը հնարավոր է ունենալ, երբ ունենում ես կանգուն և ամուր բանակ։ Կանգուն և ամուր բանակ կունենաս վերադարձանք զրոյին, երբ որ չարիքը լքի հայրենիքդ, որովհետև չարիքը կործանեց հայոց բանակը։ Այսքան։ Շնորհակալ եմ շատ։ Ես էլ եմ շնորհակալ։ Գրոհե։ Կայունություն և կոմֆորտ մեկ սրահում։ Դավիթ Անհախտ 9։ Սրահը ներկայացնում է United Technical Service ընկերությունը։